խնդիրը հետևյալն է, որ ըստ էության մեր երկրի սահմանադրությամբ նախատեսված է, որ բնակության առողջությանը սպառնացող վտանգների պարագայում արտակարգ միջոցների ձեռնարկումը, բայց փաստորեն մեր օրենսդրության բացի արտակարգ դրությունից, այլ արտակարգ դրության ռեժիմից այլ արդյունավետ գործիքակազմ մենք չունենք, եւ հետեւաբար եթե մենք արտակարգ դրությունը չերկարացնենք, ըստ էության մեր ՀԿ համաճարակային միջոցառման ամբողջ համակարգը de iure, իր ուժը կորցրած կճանաչի, ուժը կկորցնի, այս է պատճառը, որ մենք պարզապես ստիպված ենք երկարացնել, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք նաև, որ արտակարգ դրությունը անվերջ երկարացնել հնարավոր չի և պետք էլ չի, և այս ընթացքում դեռ նախորդ ամսվանից մենք որոշում ունենք, որպեսզի օրենսդրություն, օրենսդրական փաթեթ մշակենք, որը մեզ հնարավորություն կտա այդ գործիքակազմը կիրառել ոչ թե արտակարգ դրության, այլ արտակարգ իրավիճակի ռեժիմում, որը սահմանափակումներով և իր ծանրությամբ կլինի շատ ավելի թեթև, այսինքն ինքը կթիրախավորված հենց ՀԿ համաճարակային միջոցառումների տրամաբանությամբ կառաջնորդվի, Պարոն Բադասյան, մենք, հա, եւ ինչու այդ օրենսդրությունը հարկավոր, եւ ինչու այդ օրենսդրության մշակումը մենք չենք սկսել մարտին, օրինակ, որովհետեւ մարտին կանխատեսումները այլ էին, մտածում էինք, որ այս համաճարակը երևի մի քանի ամիս կտևի, եւ մինչեւ այդ օրենսդրությունը պատրաստվի, երևի համաճարակն էլ կվերանա, բայց կյանքը այլ բան ցույց տվեց. Եվ մենք առաջկայում պիտի աշխատենք, պարոն Բադասյան, որպեսզի այդ նոր գործիքակազմը կիրառենք, որպեսզի ստիպված չլինենք անընդհատ պանդեմիային զուգահեռ արտակարգ դրությունը երկարացնել, ճիշտ եմ ասում։ Այո, պարոն վարչապետ, միայն եւս մեկ նկատառում, սահմանադրական կարգին սպառնացող վտանգը ինչպես առկա է շարունակում է առկա լինել, եւ մենք այդ օրենսդրությունը առողջապահության նախարարության կողմից կարծես թե մշակման փուլում է կներկայացվի մեզ փորձաքննության։ Մենք այդ օրենսդրությունը կիրառելիս կրկին պետք է գնահատենք, արդյոք այս դեպքում այդ գործիքակազմով հնարավորություն լինելու է վիճակը վերահսկել, թե ամեն դեպքում ավելի մեծ ազդեցության կարիք կա, այսինքն արտակարգ դրությունը, այնուամենայնիվ տեղեկացնեմ, որ բոլոր այն իրավունքները, որոնք որ սահմանափակվում են արտակարգ դրությամբ, հնարավոր է սահմանափակել նաև ճյուղային օրենսդրական հստակ կարգավորումներով, իհարկե ծավալների մասով կունենանք մեղմացում, և հենց դա պետք է գնահատենք, արդյոք այդ մի փոքր ավելի մեղ միջոցներով հնարավոր լինելու է հասնել արդյունքի, թե ոչ։ Այո, և դա հարց է, որի պատասխան իհարկե դեռ պետք է ստանանք, բայց մեր լավագույն ցանկությունը հենց դա է, որպեսզի կարողանանք ունենալ այդպիսի գործիքակազմ, իհարկե այնքանով, որքանով մեր իրավական և սահմանադրական կարգավորումները այս պահին թույլ կտան նման ճանապարհով գնալ։ Եվ ըստ էության նորից այսօր մեր որոշման ընդունումից հետո ազգային ժողովի նիստ է հրավիրվելու, հատուկ նիստ է հրավիրվելու, և հարցը կզեկուցի փոխվարչապետ Պարեթ Տիգրան Ավինյանը, և ազգային ժողովում կլինեն համապատասխան ավելի մանրամասն քննարկումներ, և հարցուն էլ առիթ կունենա հետևել այդ քննարկումներին։ Եթե այլ հարցեր չկան, առաջարկում եմ դնել քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, մեր օրակարգը սպառվեց, նիստը ավարտված է։